երևի կառավարություն կա, էլի կգան մի պատասխան կտան, կասեն արեք կամ մի արեք կամ մի բան կասեն, որ փոխանակ գան մի պատասխան տան, վարձ են բերում բռներս, չենք հասկանում, ես ինչ ա կատարվում։ Ձեր ղեկավարությունից հիմա այստեղ մարդիկ կան, ինչ են ասում, օրինակ իրանք խոսել են կառավարության, հա, անդամների որևէ մեկի։ Դե մենք դիմել ենք, գնացինք քաղաք քննչական, ոչ մի պատասխան չտվեցին, դաժե չեն ընդունում։ Ոչ մի բան տեղյակ չենք։ Անույս սպասում ենք։ Բայց ես էլ էիք ոնց որ ուզում քննչական գնալ, ինչ որոշեցիք։ Դե էլի չեն գնացել։ Բայց մտադրություն ունեք գնալու։ Դե որ օգուտ չի տալում, գնանք ինչ անենք։ Սպասում ենք, որ պիտի մարգար պատասխան տար, բայց փոխարեն գվարդիա եկավ։ Ասենք որ մարդկանց չեն ընդունում, Չեն ընդունում։ Դուք էլ եք աշխատակից, ինչ Այո։ Սղոցարը։ Ներկայացեք, հա։ Կարեն Բարեղանը։ Քանի օր է դուք էլ եք, հա, 10 օր է արդեն։ Հա, 10 օր է, չենք աշխատում։ Տեսեք, բոլորը, հա, ֆինանսական բեռի տակ։ Դե, այսօր բանվորը երբ ֆինանսական բեռի տակ չի։ Աշխատում ենք։ Հա, առանց աշխատելը, աշխատելով ենք չենք կարում հասցնենք, ասենք առանց աշխատել ոնց կլինի։ Հիմա մեր պահանջը այն է, մեր զավոդը բացեն, մենք աշխատենք, թող իրանք իրանց հարցերը լուծեն։ Ասենք էդի կարան, չէ, քննությունը անեն, մենք աշխատենք։ Ինչ են փնտրում։ Ես չգիտեմ ինչ են։ Նորմալ է։ Ասենք ես Մի 4 օր առաջ եղել է ստուգումներ, ասենք մինչև փակվել է, էլի մի 4 օր, 5 օր ստուգումներ եղել է, նորմալ է եղել ու դրանց հետո մենք աշխատել ենք։ Հիմի ասենք շաբաթ օրը աշխատանքը վերջացնելուց հետո գնացել ենք տուն, երկուշաբթի եկել ենք, կապարակ ընկված ու ոչ մեկին չեն թողել։ Ախր բաց է ժողովուրդը մարզպետ ունի, ասենք կառավարությունից բացի մարզպետ ոչ մի բան չունենք։ Ընտրություններից ընտրություն են հիշում մենակ ժողովրդին։ Ախր չէ որ այսքան ժողովուրդը պետական հարկեր մուծող ժողովրդի հաշվին են աշխատավարձ ստանում։ Եթե մենք չաշխատեցինք, չվճարեցինք կամ գործարանը հարկերը չվճարեց, ինչի հաշվին են իրանք աշխատավարձ ստանում։ Մի մեր պահանջը գոնե մարզպետ, լավ, մարզպետ ունենք, Խոտակի մարզպետ, հրավիրում ենք հանդիպման։ Եթե իհարկե լսում է, կամ կսպասենք մինչև իր արձագանքին, ինքը եթե չի գալի, ինչ-որ պաշտոնակատար, չգիտենք, ինչ-որ մի հատ պետական մարմնից գան, նեցի պատասխան տան, չեք աշխատելու, այդքան կենանք ինչ ենք անելու, մեկը որտեղ էլ գնանք աշխատելու, այսօր ստեղ են փակել, վաղը մի տեղն են փակելու։ Շարքային աշխատողը մեղավոր չի, քաղաքականությունով չի զբաղվում։ Ինչ կարող է անել մարզպետը, ձեզ եկավ, լավ, ձեր հետ հանդիպեց, ինչ կարող է։ Ասենք մարզպետը փոքր մարդ չի, եկա մարզի ներկայացուցիչն է, կարող մարզպետը գնա, ասենք նախարարի հետ հանդիպի, ես չեմ կարա նախարարի հետ հանդիպեմ, կամ վարչապետի հետ հանդիպի, ես չեմ կարա։ Շարքային քաղաքացի չի կարա չենքի մոտիկ անա, բայց ինքը մարզպետն է, կարա մոտիկ անա։ Ասենք ժողովուրդը մեղք է։ Տան, ասեն 5 օր հետո կբացվի, 10 օր հետո կբացվի, կամ մի քիչ սպասեք, կամ կփոխհատուցենք այս բացակա օրերի համար, գոնե մի պարզաբանում տան, ո՞վ պիտի տա, մեր ղեկավար մարմինը։ Աշխատենք, ախպեր, մեզի փոխհատուցում չի տալու ինքը։ Վարկեր, ամեն պրոբլեմներ ունենք։ Չեն խոսում, մենք էլ խոսում ենք, չեն խոսում, մենք ավելի ենք լցվում։ Պետք է խոսան, որ մենք հասկանանք ինչ է կատարվում։ Սառած չլինեն, որ չխոսան, մարդը ուրիշ ձև է մտածում։ Իմանանք ինչ ենք անում։ Պետք է հասկանանք ինչ ենք անում։ Վերջ։ Ամսվա կեսը վարկեր ունեք, որ Դե վարկեր երևի նենց չի տես մարդ որ վարկ չունի, ապառիկ կունենա, ես էլ ունեմ, բայց վախտը չի։ Եթե վախտը գա մուծելու, վարկն հա, օրն ա, ոնց վախտը չի։ Եթե գա վախտը, եթե գա վախտը, պետք է մուծեմ։ Այսինքն սա ամեն մարդ էլ նենց չի որ սաղ է տուժվելու։ Մեկի պատճառով կարող է տուժվեն հազարավոր մարդ։ Առանց մուծելու ավտոմատ անջատում է, մենք ում ենք ասենք մի անջատեք։ Ավտոմատը, հոսանքը։ Կոմունալներ ախր սա ավտոմատ անջատում։ Օրը եկավ ավտոմատ անջատվել է, եթե չմուծեցինք։ Բայց ոնց ենք անելու։ Գործաներում ասում են ավանսները պետք է ստացած։ Մենք էլ հիմա պետք է ավանսը ստացած լինեինք։ Որտեղ։ Ավանսը ստանում ենք հիմա, արդեն ստացած ենք գնում։ 15 օրը մեկ ստանում ենք ավանսը։ Մուծում են անում ենք, լրիվ կարգ ու կանոն, ոչ մի պրոբլեմ։ Հիմա սև ցակր կընկնենք, то Դուրս է գալի Հայաստանում ոչ թե տնտեսություն են զարգացնում, այլ տնտեսությունը քանդում են։ Ներկա պահին Հայաստանում քանի հատ գործարաններ կա, որ այս պահին փակ է։ Կարող եք ասել, ոչ։ 15,000 աշխատող էս պահին ոչ աշխատունակ է։ Դուրս է գալի, որ տնտեսությունը քանդվում է։ Ուղղակի մեր կառավարության, մեր վարչապետի խնդրանքը բացեն գործարանները, աշխատեն, աշխատողները կապ չունեն քաղաքականության հետ։ Առաջի անգամ չի էլի որ ստուգումներ ալում, այս քանի տարի աշխատում ենք, միշտ էլ եկել են ստուգումներ արել է, իրեն ստուգումն արել գնացել են, աշխատողը չի տուժել։ Մտածել եք գնաք օրինակ կառավարության դիմաց ձեր բողոքի ակցիան։ Բայց կառավարությունը մեզի հստակ պատասխան կտա, որ գնանք։ Մարդ կիջնի, որ գնանք կառավարության դիմաց, ինչ որ մի հատ հարցի պատասխան մենք ստանանք։ Կառավարությունը ոչ մի բան մեզի չի պատասխանելու։ Ասենք հիմա սա գալիս են հոսանքները անջատելու է։ Ո՞վ է կառավարությունը գալու է ասի դե հիմի կամ հոսանքը։ Մեզի ասելու է, մեզի հետաքրքիր չի, դու աշխատում ես թե չես աշխատում։ Հոսանք վճարման օրն է անջատում։ Քրեականի պետը պատասխան ասում է, չունեն տալու։ Կառավարությունը ցավը տանում, ոչ մի պատասխան չի տալու մեզ։ Ոչ մեկ էլ ոչ մի պատասխան չի տալու։ Մի մարդ։ Այդ մի մարդը կարա պատասխանի մեր հարցին, այդ էլ ինքը հաստատ չի ելնի, էլի հանդիպման մեր հետ։ Եվ այդ մեկ մարդ ինքն է։ Այդ մարդուն չենք էլ կարա տենանք։ Շատ կուզենք տենանք, բայց չենք կարա տենանք։ Սա ասել Հայաստանի Հանրապետության քաղաքացի, սա ասել Հայաստանի Հանրապետության Բոլորդ Աբովյանից եք, թե շրջաններից եք։ Ռայոններից էլ կա, մենակ Ղարաբաղից Մի բան որ դասակարգ է։ Մի բան որ դասակարգ է, բայց մենք տուժում ենք, գիտենք ինչ է։ Մարդը Ղարաբաղի կողմից է, եկել է հարցով ա մնում, իր հարցը պետք է տա։ Ղարաբաղցիք են։ Տեն դե փախստականներ եկել են, հիմա վարձով են մնում։ Հարցի օրնա չեն Եվ վարձ պիտի մուծեն այդ մարդիկ, լավ, հələ վարկերը բացի։ Հա, մենք էլ կանք, հա։ Մենք կառավարությունից պահանջում ենք մեր գործարանը բացեն, պարզաբանում անեն, մենք գնանք, մենք մեր գործերը անենք։ Մեր աշխատանքը կատարենք, ինչ ցավ ունենք մենք։ Աշխատանքը կատարենք։ Մենք ոչ մի բանի հետ գործ չունենք։ Եթե կառավարությունից մեզի լսում են, մենք պահանջում ենք մեր գործարանը բացեն։ Ովքեր են հիմա ստուգումները անում կամ ով է կապարացնում ձեր։ Մենք չգիտենք։ Դե մենք բանից տեղյակ չենք, մենք գալիս ենք Քննչականից են անել, եկել կապարատեն չէ գնացել են։ Առավոտ եկել ենք աշխատանքի, հարկավոր են թողը մտնենք, մինչև էս 10 օր։ Մենք մեր նորմալ ժամին եկել ենք աշխատանքի, փակել է վառոդները ու դեմը կանգնած են ելել ոստիկանները, չեն թողել մտնենք ոչ մեկից։ Քանի աշխատող կա։ 70, 80 տես մոտավորապես, էլի դեռ կոնկրետ չենք իմանում։ 70 այդքան կլինենք։ Երբ կգա, չգա, ինչ կանել։ Հա։ Որ էսի, բայց գիտեք ինչն է։ Ինչքան բարդ հարց է, էլի, ասենք, միջազգային հարցեր են լուծում։ Էս հարցը չեն կարող լուծել։ Ոչ չեն կարող, են հանգիստ։ Չեն կարող, թութողեն ով որ կարող են լուծի։ Մի հատ ապօրինություն արա, տես ոնց են գալի հետևիցը։ Բա մեծ ապօրինություն չի։ Բա ապօրինի փագեր են, բա ինչ։ Ասա գոնե հելեն ասեն չեն լուծում դեր արդ գնացեք, դուք ով եք որ։ Գոնե մի չոր պատասխան տան, էլ չկա։ Հերթով գոնե քիչ-քիչ, ոչ թե մի անգամ Լրիվ անտեսված է բան որ ախր այդպես չի լինի։ Լրիվ անտեսված ոնց կլինի տենց։ Պարոն Փաշինյանը այդ ժողովրդով ընտրվեց էլի։ Պետք է հաշվի առնես քան բանը։ Առաջի մարդը մենք ենք ելել որ ընտրվել։ Առաջի անգամ որ ընտրվել է, Դե ընտրությունը պրծավ, հիմի սա պիտի միասնական մեր իրեր ոչ թե նեղացեն, այլ համախմբեն, ոչ թե իրեր օգնեն, տնտեսություն զարգացնեն, ոչ թե իրեր գցեն, ընկնան իրեր հետև այ մարդ։ Մենք քաղաքականության հետ ոչ Թող իրանք իրանց գործերը անեն։ Ընտրություն պրծավ, վեր։ Գործարանը բաց մենք աշխատենք, ու մնացածը իրանք իրանց հարցերը թող իրար հետ լուծեն։ Մենք դրա մեջ ընդհանրապես կապ չունենք։ Մենք կարծում որ այս քաղաքականության արդյունքում է հնարավոր է որ այս գործարանը Դե ամեն ինչ կարող լինի, բայց սաղս էլ գիտենք ինչի հետ է, բայց Դա մենք ինչ կապ սխալ է, ունենք։ էլի։ Ասենք ինչի մեր պետք է քաղաքականության համար բանվորը տուժվի։ Մենք էլ ենք, չէ՞, Հայաստանի Հանրապետության քաղաքացի ենք։ Մենք հայ ենք։ Բայց այդպես չեն անում։ Մենք մնալու ենք ստեղ այնքան ժամանակ, մինչև մարզպետից, մարզպետարանի աշխատակազմից չհանդիպում չգան մեր հետ բան անեն, զրուցելու։ Իսկ մարզպետին որևէ ձև դիմել եք, որ գա։ Չէ, մենք մարզպետի հետ կոնտակտների հետ հեռախոս համար մեզ ոչ մեկ ոչ տրամադրել է, ոչ։ Գնանք մարզպետարան օրինակ։ Հրազդանում է։ Հա, բայց ասենք աշխատողներով մենք այս պահին չենք կարող գնալ Հրազդան։ Ասենք եթե հանկարծ մի բան լինի, տեղյակ կլինեն, կարան իրեն տեղյակ պահեն կամ լուրերին հետևելուց կլինեն։ Ասենք մարզպետարան ունի մարզպետարանի լրատվական բաժին, որ կարա հետևի ու տեղյակ պահի։ Ասենք եթե ինչ-որ մի հատ ցանկացած անօրինական քայլ անես, մարզպետից բացի սա նախարարությունն է կիմանա։ Իրանք լավ էլ տեղյակ են, լավ էլ գիտեն, ուղղակի խուսափում են հանդիպումներից։ Մենք հեսա ադյանները, բանը, ով ինչ ունի, գցել է ստեղ նստենք, սպասենք, մինչև մարզպետարանից ինչ-որ հարցին պատասխան չտան կամ չհանդիպեն աշխատողների հետ։ Մենք չենք կարող առավոտը գալ ստեղ նստել, իրիկունը գնանք տուն, ասենք այսօրը չաշխատեցինք։ Դե ընտանիքների պահելու խնդիր կա։